Խիստ պահպանողական Միացյալ Թագավորությունում տարիներ առաջ դժվար կլիներ պատկերացնել, որ երկրի ղեկավար կարող է վստահվել ասիացու։ Բրիտանական պատմության մեջ առաջին անգամ Downing Street 10 հասցեում այսուհետև կբնակվի հնդկական ծագումով ընտանիքը։ Վարչապետ Ռիշի Սունակը տիկնոջ Ակշատամուրթի և դուստրերի Անուշկայի և Կրիշնայի հետ։ Ռիշի Սունակի բազմաթիվ ձեռքբերումներով և ձախողումներով լի քաղաքական կարիերան հասել է գագաթնակետին։ 42-ամյա քաղաքական գործիչը պահպանողական կուսակցության ղեկավարի պաշտոնի համար թեժ պայքարի վերջին փուլում հուլիսի 20-ին առաջ անցավ լի Սթրասից մտնելով եզրափակիչ փուլ։ Սունակ 137 Truss 11 Մենք բոլորին ջարդեցինք, հիանալի էր, եցեք բոլորդ։ Իր թիմի պրոֆեսիոնալ աշխատանքից հիացած Ռիշի Սունակը, սակայն այդ ժամանակ էլ չէր պատկերացնի, որ իր քաղաքական հաջողությունների պիկը դեռ առջևում է։ 57.5% ձայնով պահպանողականների ղեկավար ընտրված Լի Սթրասը 45 օր ղեկավարելուց հետո հրաժարական է տալիս, բոլոր դռները բացելով Սունակի առջև։ Փաստացի պահպանողականները սխալ ընտրություն էին կատարել։ Կուսակցության ղեկավարի հետևաբար վարչապետի պաշտոնի համար մրցապայքարում Ռիշի Սունակը դարձավ միակ թեկնածուն, մյուս երկու թեկնածուների մրցապայքարից դուրս գալուց հետո։ Սունակը Միացյալ Թագավորության ամենաերիտասարդ վարչապետն է վերջին 210 տարվա ընթացքում։ Let me tell you a story about a young woman almost a lifetime ago. Թույլ տվեք մի պատմություն պատմել մի երիտասարդ աղջկա մասին, որը ընտանիքի հանդեպ սիրով, լավ կյանքի հույսով լի, վաճառելով իր հարսանեկան զարդերը 1960-ականներին մեկնում է Մեծ Բրիտանիա։ Աշխատանք գտնելուց և գումար վաստակելուց մեկ տարի անց միայն նա կարողանում է իր մոտ բերել ամուսնուն և երեխաներին։ Երեխաներից մեկն էլ իմ մայրն էր։ Սունակի մայրը ջանք չի խնայել դեղագործական բիզնես հիմնելու համար, հանդիպել է սիրելին և ընտանիք կազմել Սաութհեմփթոնում։ Այդ պահից էլ սկսվում է մյուս պատմությունը՝ Ռիշի Սունակինը։ Ռիշին հաճախել է մասնավոր դպրոցներ, գերազանց խաղում էր կրիկետ ու հոկեյ, ուսուցիչներից մեկը պատմել է, նա միշտ աչքի էր ընկնում որպես ազնիվ և հոգատար տղա, շատ արտահայտիչ էր և հումորի հիանալի զգացում ուներ։ Family is everything to me. Ընտանիքն ամեն ինչ է ինձ համար։ Իմ ընտանիքն ինձ տվել է բոլոր այն հնարավորությունները, որոնց մասին կարող էի միայն երազել։ Սունակին ավելի լավ ապագայի շանս է տվել Մեծ Բրիտանիան, իր հայրենի երկիրը, որից չօգտվելը ըստ նրա պարզապես հանցագործություն կլիներ։ Ռիշի Սունակն ընդունվում է Օքսֆորդ, ուսումնասիրում փիլիսոփայություն, քաղաքականություն և տնտեսություն, իսկ Ստենֆորդի համալսարանում ուսում ստանալու տարիներին հանդիպում է ապագա կնոջը՝ Ակշատամուրթին։ Կինը ծագում է հնդկական բիզնես արիստոկրատիայից, նրա հայրը Նարայանամուրթին է, միլիարդատեր, որին երբեմն անվանում են Հնդկաստանի Բիլ Գեյթս։ Նա 1980-ականների սկզբին հիմնել է ինֆոսիս ծրագրային ապահովման ընկերությունը և այժմ երկրի 6-րդ ամենահարուստ մարդն է։ Ռիշի Սունակը ամենահարուստ պատգամավորն էր Մեծ Բրիտանիայում, սակայն երբեք չի մեկնաբանել իր հարստությունը։ Չնայած Սունակը չափազանց կրթված է, խելացի և ունի աշխատանքային լուրջ էթիկա, նրա ահռելի կարողությունը երբեմն գլխացավանք է դառնում, քանի որ համապատասխան հրապարակումներն անընդհատ հայտնվում են մամուլում։ I am prepared to give everything I have. Պատրաստ եմ ամեն ինչ տալ մեր ժողովրդին ծառայելու, վստահությունը վերականգնելու, տնտեսությունը վերակառուցելու և երկիրը վերամիավորելու համար։ Ցանկանում եմ հասուն և լուրջ երկխոսություն ծավալել, որտեղ ես կասեմ ճշմարտությունը։ Լավ ապագան չեն նվիրում, այն պետք է վաստակել։ Այդ պատճառով էլ ես այստեղ եմ, պահպանողականների ղեկավար և ձեր վարչապետը դառնալու համար։ Մեծ Բրիտանիայի վարչապետ ընտրվելը Սունակի համար ահռելի նվաճում է, հաշվի առնելով, որ նրա տատն ու պապը մոտ 60 տարի առաջ գաղթել են Միացյալ Թագավորություն, չունենալով ոչինչ։ Մարիկոստանյան, Էպիկենտրոն։